Ռաֆայել Աթոյանի ջահացի ճանապարհին որմնանկարը Գյումրիի նախկին էլեկտրատեխնիկական գործարանն էր զարդարում։ 1988-ի երկրաշարժից հետո շատ որմնանկարների նման Աթոյանի գործը ևս զգալի վնասվել էր։ Մոտ 3 տասնամյակ անց ջահացի ճանապարհին որմնանկարը Գյումրիի երիտասարդական պալատում է։ Վերականգնվել և ամրակայվել է ԱՄՆ դեսպանների մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Աթոյանը գյումրեցի էր, միջազգային ճանաչում համբավ ունեցող արվեստագետ։ Իր աշխատանքներում նա իր հայրենի եզերքի գեղատեսիլ բնությունն էր պատկերում։ Երկրաշարժի հետևանքով Շիրակի մարզում 21 որմնանկարներ լուրջ վնասվել էին, իսկ լքված ու վթարված շենքերում մնալուց դրանց վիճակն առավել վատթարացել էր։ 2007 թվականից Մշակույթի նախարարությունը մասնավոր սեկտորի հետ համագործակցությամբ սկսել է հրատապ վերականգնման և ամրակայման կարիք ունեցող որմնանկարների հետագա անվտանգ պահպանության նողված համալիր ծրագիրը։ Մինչ օրս վերականգնվել է 12 որմնանկար։ Շատ կարևոր է, որ վերականգնված որմնանկարները գտնվում են նաև համայնքներում, Վարամաբերդի մշակույթի տանը, Ազատանում, Գյումրիի քաղաքապետարանում, և այս գործընթացները չէր կարող պետություն իրականացնել, եթե չլիներ պետություն մասնավոր համագործակցությունը։ Ծրագրով հաջորդը վերականգնվելու է Հակոբ Հակոբյանի «Սարերում կտվորներ» որմնանկարը, որն ավարտից հետո կտեղափոխվի Գյումրիի Վարդանաջեմյանի անվան դրամատիկական թատրոնի շենք։ Խնամքի և ուշադրության կարիք վաղուց ուներ նաև Արագածոտնի մարզի Դաշտադեմի Միջնադարյան ամրոցը, որը մեր հանրապետությունում հնարավորինս ամբողջական պահպանված եզակի ամրաշինական համակարգերից է։ Հուշարձանի վրա իրենց հետքն են թողել ոչ միայն դարերը, այլև նոր կառուցված շինությունները։ Արևմտյան Հայաստանից գաղթականները եկել և հաստատվել են այս տարածքում տներ կառուցել։ Ավելի քան 4 հեկտար տարածքում առաջին անգամ պեղումներ իրականացվել են 1980-ականների վերջերին։ 2006-ից Մշակույթի նախարարության ֆինանսավորմամբ վերականգնվել է ամրոցի մուտքը, Սուրբ Սարգիս եկեղեցին, ամրակայվել ու մասնակի վերականգնվել են միջնաբերդը, առաջին և երկրորդ պարիսպների առանձին հատվածները։ Ընթացված աշխատանքները վերսկսվել են այս տարվա մայիսին, կրկին ԱՄՆ դեսպանների մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Քանդվել, հեռացվել են այսպես կոչված օտար կառույցները, հնագիտական ուսումնասիրություններ են կատարվել դղյակ միջնաբերդի հարակից տարածքում։ Այս տիպի ամրոց կարող ես տեսնել Անիի կողքին այսօր։ Գիլիկեում էլ սենց բան չես տեսնի։ Գիլիկեում սրանից շատ-շատ մեծ ամրոցներ կտեսնես, բայց հիմնադրված հույների կողմից, տարբեր դարերում հիմնականում անտիկ ամրոցներ են, և իրենց բնորոշ գծերով իրենք թագավորության շրջանում հայոց օգտագործվել են, բայց նրանք սա չեն, սա մաքուր հայկական բան, հուշարձան է։ Բեղելուց նագիտական շերտերը բացելուց հետո հուշարձանն ավելի խոցելի է դառնում քամիներից, հողմերից, անձրևներից, բայց այս դեպքում նախատեսվում է ևս 1 տարվա պեղումներն ավարտելուց հետո նաև վերականգնել Միջնադարյան ամրոցի պատմական միջավայրը։ Նախատեսվում է, որ մենք կբացենք ամբողջ Միջնաբերդի և առաջին Պարսպապատի միջև եղած հատվածը հնագիտական պեղումները, և դրանց հիման վրա արդեն վերականգնող ճարտարապետները հնարավորություն կունենան նախագիծ անելու առաջին Պարսպապատի ամբողջացման համար, որը թույլ կտա, որ ասենք հաջորդ տարիներին այդ աշխատանքը նախագծի հիման վրա սկսելու այդ վերականգնման գործընթացները։ Ի տարբերություն այլ ամրոցների, Դաշտադեմի տեղանքը մատչելի է, հեշտ հասանելի։ Այն կարող է դառնալ զբոսաշրջային հետաքրքիր վայրերից մեկը։ Համալիրում շրջելուց հետո դեսպան Ռիչարդ Միլսն ասաց. «Իրականում սա հիասքանչ վայր է, անվիճելի հրաշք, և եթե որևէ ամերիկացի ինձ հարցնի, թե ուր կարելի է գնալ Հայաստանում, ես անպայման կասեմ. այցելեք Դաշտադեմ»։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր, Շիրակ, Արագածոտն։